Արցախցիներին չեն տրամադրում քաղաքացիություն, որ չմասնակցեն ընտրություններին։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո Հայաստան տեղափոխված արցախցիների քաղաքացիություն ստանալու թեման ակտիվ քննարկվում է։ Վերջերս Հայաքվե շարժման ներկայացուցիչ Սաիդա Պողոսյանը հայտարարել էր, թե շատ արցախցիներ ամիսներով չեն ստանում քաղաքացիություն, իսկ արտագաղթի թվերը պետական մարմինները չեն տրամադրում։ Սակայն պաշտոնական տվյալները ցույց են տալիս ավելի ամբողջական պատկեր։ Ըստ ներքին գործերի նախարարության, այս ժամանակահատվածում Հայաստանի քաղաքացիություն է ստացել ավելի քան 25,000 արցախցի։ Գործընթացում կան ուշացումներ, որոնք ըստ ներքին գործերի նախարարության պայմանավորված են մեծ թվով դիմումներով եւ նախկինում թղթային համակարգով աշխատելու հանգամանքով։ Ինչ վերաբերում է արտագաղթին, Ազգային անվտանգության ծառայության տվյալներով 2023 թվականից մոտ 47,000 արցախցի դուրս է եկել Հայաստանից, սակայն նրանցից շուրջ 32,000-ը վերադարձել է։ Այսինքն ներկայումս Հայաստանից դուրս է մոտ 15,000 արցախցի։ Այս տվյալները ցույց են տալիս, որ առանձին դեպքերով պայմանավորված գնահատականները միշտ չէ, որ արտացոլում են ընդհանուր պատկերը։